Paredes, factor tirita avarim jurungalele în academico, s-a revelat get Ruben Safrastianin. Paredes, parun Safrastian. Și noi la calem reavem în finele romane. Parun Safrastian, Varchapet Nicol Pașinian, Prahai Gagata Jovum, Gitenk, Handipele Turciei, Nahaga Recep Tayyip Erdogan, Hed, Orel Stavat Harța Zruțum, Nicol Pașinian, Asat, Uzumem Mejberel, vor Handipumis Drihakan, de Pavoruțiune Stațel, Șat care vor Arza Nagrel, vor Iev Herahosa Zruțum, Minște Mardem, Handipum Naiv Herahosa Zruțum, Sește Riunețel, Iev Handipum, Iez Gnehatumem Drihakan, în arumov vor merge hostacuțiam bovanda cuțiune, în vief Turcia în axagai asasnere an hamateri cei în irarhet, în cite pavoruțiune ier pe men care restați fel mamuli hamar arvoh haitara ruțiuneriz. Par să afresc în arumaz în helea paraca în haitara ruțiuneriz, men giteng Turcia în axagai dir coroșume, dar bel harțeri vei aberial ief hai turcacan, ief hai aderbegenacan ora carchiet capvat. Ինչով կարող էր փոխվել դեմարդեմ հանդիպման ժամանակ Էրդողանի, այսպես չի ասենք հռետորաբանությունը, առնվազն հայտարարությունները, որից Նիկոլ Փաշինյան դրական տպավորություն է ստացել։ Ես կարծում եմ, պետք է մենք մի քիչ ավելի խորը վերլուծենք այն իրադրությունը, որ մեր տարածաշրջանում մենք հիմա տեսնում ենք, իսկ դրա արտահայտումներից մեկը այն է, որ ամերիկյան քաղաքականությունն է ակտիվանում մեր տարածաշրջանում։ Եվ միս կողմից մենք կարող ենք տեսնել, որ Թուրքիայի և Ամերիկայի միջև բավական սպես երկխոսություն է ծավալվել ամենալայն հարցերի շուրջը, եւ սկսած ասենք F-16 վատ մոդիֆիկացված տարբերակների, ռազմական օդանավերի, կապված Շվեդիայի անդամակցության հետ, ՆԱՏՕ-ում կապված Իրանի հետ, Սիրիայի հետ։ Եվ ես կարծում եմ, որ այդ քննարկումներում, որ տեղ են ունենում Թուրքիայի և Ամերիկայի միացյալ նահանգների միջև, տեղ է գտել նաև Թուրքիայի քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ։ Գաղտնիք չէ, որ Ամերիկայի միացյալ նահանգները շահագրգռված են թուրք-ամերիկյան կներեք թուրք-հայկական հարաբերությունների կարգավորմամբ։ Դա բխում է իրենց ընդհանուր ռազմավարությունից։ Վերջին շրջանում, վերջին տարիներին ավելի շուտ Ամերիկայի միացյալ նահանգները հետաքրքրություն այս խնդրի նկատմամբ առանձնապես չէին ցուցադրում, բայց այս էպոր ասում եմ, որ վերջին շրջանում ամերիկյան քաղաքականությունը մեր տարածաշրջանում ակտիվացել է, այ հետ ակտիվացման մասն էլ այն է, որ ամերիկյան դիվանագիտությունը ճնշում է գործադրում Թուրքիայի վրա այս հարցում, որ Թուրքիան կարգավորի հարաբերությունները Հայաստանի հետ, իր հռետորաբանությունը փոխի, ավելի կառուցողական լինի, ավելի իրատեսական լինի։ Ինչ վերաբերում է Թուրքիային, ես կարծում եմ, որ Թուրքիայի մոտեցումը Հայաստանի հետ հարաբերությունների նկատմամբ չի փոխվել։ Տասնամյակներ շարունակ դա նույնն է, և հիմքում աշխարհակաղակական գործոններն են, մասնավորապես թուրքական վերնախավը դեռևս 90-ական թվականների սկզբներին իմ ընկալմամբ հաշվարկել էր, որ Հայաստանը ավելի շատ պետք է շահագրգռված լինի Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմամբ, քան թե Թուրքիան։ Հայաստանին դա ավելի շատ պետք է, այսպես պարզ ասած, և դրա համար Հայաստանը պետք է գնա զիջումների։ Այս է թուրքական մոտեցման այն հիմնական աշխարհակաղակական էությունը, որ տասնամյակների շարունակ մենք տեսնում ենք և արտահայտվում է տարբեր տեսակի նախապայմաններով։ Եվ հիմա էլ կարծեք չի փոխվել։ Եվ հիմա էլ չի փոխվել, բայց հիմա արդեն այս աշխարհակաղակական իրողությունը, որ կա, դրան ավելացել է քաղաքականությունը, որտեղ Թուրքիան էլ է շահագրգռված մեծապես Ամերիկայի հետ հարաբերություններում, շատ բան է ուզում ստանալ Ամերիկայից։ Դրա համար հիմա ես կարծում եմ, որ Թուրքիան կարող է որոշ չափով ավելի գոնե ոչ թե հռետորաբանության մակարդակով, այլ զուտ բանակցային սեղանի շուրջը իր մոտեցումները ավելի կառուցողական դարձնի։ Ես կարծում եմ, այդ դրանով է պայմանավորված։ Ամեն դեպքում թուրք-հայկական, հայ-թուրքական բանակցություններում մշտապես առկա է Ադրբեջանը,
այսպես ասենք, հա, Թուրքիայի իշխանությունները չեն էլ թաքցնում, որ հայ-թուրքական կարգավորման բանակցությունների մասին միշտ տեղեկացվում է Բաքուն եւ Բաքվի կարծիք հաշվի առնելով են նաեւ որոշակի հարցեր քննարկում։ Այ ձեր նշած թուրք-ամերիկյան հարաբերությունների կարգավորման հարցում Անկարայի այդքան մեծ ցանկությունը կարող է ինչ-որ զիջումների պատճառ դառնալ հայ-ադրբեջանական օրակարգում Թուրքիայի դիրքորոշման հարցում։ Այսինքն ադրբեջանի կողմից զիջումների, Թուրքիայի կողմից զիջումների, որպեսզի հայ-ադրբեջանական օրակարգին շատ այդքան շատ չխառնվեն։ Ես կարծում եմ ընդհակառակ։ Ես կարծում եմ ընդհակառակը հենց Թուրքիան կարող է ադրբեջանի դիրքորոշման վրա ազդեցություն գործել, եթե ինքը ամերիկացիների հետ այդ մեծպես բանակցային սեղանի շուրջն է նստած եւ ստիպել որ ադրբեջանը մի քիչ գուցե ավելի կարուցողական լինի։ Ես այդպես եմ ընկալում եւ գիտեք, վերջին շրջանում ինձ մոտ տպավորություն է ստեղծվել, որ Ադրբեջանը կարծես թե վտանգ է զգում։ Վտանգ է զգում ոչ միայն կապված Թուրքիայի հետ այդ դիրքորոշման հետ կապված, այլ նաեւ այն, որ օրինակ արևմուտքը որոշակի արդեն գործողություններ է իրականացնում ճնշումը ուժեղացնելու համար Ամերիկայի Ադրբեջանի վրա, մասնավորապես Ֆրանսիայի սենատի հայտարարությունը շատ կարևոր է։ Մյուս կողմից տեսնում ենք, որ Ռուսաստանն է ճնշում գործադրում Թուրքիայի Ադրբեջանի վրա, որ Ադրբեջանը ռուսական տարբերակի հետ համաձայնվի Սոչիում են բանակցությունները ցույց տվեցին, որ Ադրբեջանն է, որ խոչընդոտում է ռուսական տարբերակի առաջ խաղացման։ Այնպես որ որոշակի առումով Ադրբեջանը մեկուսացած է զգում։ Եվ գիտեք, դրա արտահայտումներ այն, որ Ֆրանսիայի սենատի որոշումից մի քանի օր առաջ տեղի ունեցավ հանդիպում, բանակցություն Ալիևի և Մակրոնի միջև։ Այսինքն Ադրբեջանը ինքը փորձեց Մակրոնի միջոցով կանգնեցնել սենատի այդ հակա-ադրբեջանական հայանպաստ եւ շատ օբյեկտիվ որոշումը, այսինքն հույսը չդերեցին Թուրքիայի վրա եւ իհարկե ձախողվեց Ադրբեջանը։ Իսկ Ադրբեջանի այդ վտանգի զգացումը, այդ մեկուսացումը որոշակիորեն ինչ հետևանքների կարող է բերել, թերևս նաեւ դրանով է պայմանավորված Ալիևի հերթական ագրեսիան, վստահաբար գիտեք Շուշիից հնչած հերթական սպառնալիքները Հայաստանին ուղված եւ Արցախին։ Ես կարծում եմ շատ ճիշտ դուք նկատեցիք, որ այո, Ադրբեջանը այդ պայմաններում կարող է նաև դիմել հերթական իր սադրանքին, ագրեսիվ բնույթի, որ փորձի այսպես խառնել իր ադրությունը եւ այդ դրա միջոցով դուրս գալ այս ճնշումներից եւ Հայաստանի վրա մեղք գցել եւ այլն։ Բայց մենք տեսնում ենք, որ տարածաշրջանում Հայաստանում գտնվում են Եվրոմիության դիտորդներ, այնպես որ հիմա Ադրբեջանին դա էլ դժվար կլինի։ Ամեն դեպքում իմ ընդհանուր գնահատականը հետեւյալն է, որ մեր տարածաշրջանում Հայաստանի դիրքը վերջին շրջանում բավական ավելի ուժեղացել է, Ադրբեջանինը որոշ չափով թուլացել է։ Սա ընդհանուր գնահատական է, թե ինչ զարգացումներ կլինեն արդեն քաղաքական մոտակա ապագայում, դա ցույց տա արդեն ժամանակը։ Պարոն Սաֆրասյան, իսկ մտավախություն չունեք, որ կարող է Արցախի ուղղությամբ Ադրբեջանը ագրեսիան ավելի ակտիվացնել, նշեցիք ԵՄ դիտորդների մասին, նրանք հայ-ադրբեջանական սահմանի Հայաստանի տարածքում են։ Արցախում գիտենք, որ ռուս խաղաղապահների գործունեությունը այդքան էլ արդյունավետ չէ եւ վերջին օրերին էլ հաղորդագրություններ են ստանում, որ խաղաղ բնակչության ուղղությամբ, օրինակ գյուղատնտեսական աշխատանքներ անող հայ բնակչության ուղղությամբ են սադրանքներ իրականացվում։ Այդտեղ ագրեսիայի նոր պորտկում հնարավոր համարում եք։ Դե գիտեք, եթե մենք գործ ունենք Ադրբեջանի հետ, որի նախագահ Իլհամ Ալիևն է, ամեն ինչ հնարավոր է։ Բայց մյուս կողմից հիմա մենք պետք է արդեն դες այդ փորձենք հասկանալ ադրբեջանա-ռուսական հարաբերությունների էությունը, որը ես կարծում եմ Ռուսաստանի կողմից մենք տեսնում ենք այս քայլեր, որոնք նպատակ ունեն ցույց տալու, որ Ռուսաստանը եւ Ադրբեջանը արդեն ռազմավարական գործընկերներ են եւ այլն։ Հիմա այլ հենց Միշուստինի ղեկավարության պատվիրակությունը գտնվում է Բաքվում եւ այդպիսի հայտարարություններ են այդ ոգով անում, բայց մեջ չպետք է մոռանալ, որ Ռուսաստանը ունի շատ եւ շատ լծակներ Ադրբեջանի վրա ազդելու համար, եթե որոշի,
Միայն այն փաստը, որ Ռուսաստանում գտնվում է շուրջ 2 միլիոն ադրբեջանցի, դա հենց ամենահեշտ ձևն է Ադրբեջանի վրա ազդելու։ Բացի դրանից էլի լծակներ կան։ Ես կարծում եմ, մենք ականատեսենք հետևյալ գործընթացի։ Ռուսաստանը փորձում է ամեն կերպ Ադրբեջանի հետ իր հարաբերությունները ներկայացնել, որպես այդպիսի լինեն բարձր մակարդակի են, բայց մյուս կողմից Ռուսաստանի համար կարևոր է, որ իր առաջարկած տարբերակը ընդունվի հայ-ադրբեջանական պայմանագրի։ Իսկ դա հեղինակության խնդիր է Պուտինի համար և ընդհանրապես Ռուսաստանի։ Դրա համար ես կարծում եմ, նաև Ռուսաստանը ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա, որ Ադրբեջանը համաձայնվի այդ տարբերակի հետ։ Այդ դրա համար ասեցի, որ Ադրբեջանը կարծես թե այսպես մեկուսանում է։ Հայաստանի իշխանությունների կողմից, նաև պատգամավորների, իշխանական պատգամավորների կողմից հայտարարություններ են հնչում բարբերաբար նաև վերջերս, որ մինչև տարեվերջ ցանկանում ենք մտադիր ենք խաղաղության պայմանագիր կնքել։ Արկա իրավությունները հաշվի առնելով և նաև Ալիևի հերթական, այսպես ասենք, հիստերիան հաշվի առնելով, դա հնարավոր համարում եք մինչև տարեվերջ և նաև հաշվի առնելով, որ Բաքուն ի վերջո խաղաղության պայմանագրի համար միայն իր առաջարկներն է պահանջում ընդունել։ Ես կարծում եմ, որ ավելի շատ հնարավորություն կա, որ դա չլինի, քան թե լինի, որտեղ հուշում է, այո, շատ ճիշտ նշեցիք, Ադրբեջանի դիրքորոշումը հուշում է, որ Ադրբեջանը կփորձի հնարավորինս զիջումների չգնալ, ճնշումը ուժեղանում է իր վրա, բայց նա կփորձի զիջումների չգնալ, կսպասի, ինչպես կզարգանան իրադարձությունները, մասնավորապես Ուկրաինայի հետ կապված, մասնավորապես Իրանի հետ կապված, որտեղ կարևոր շատ նոր, այսպես ասած, մեր տարածաշրջանում նոր թեմա է Իրանի նկատմամբ արևմուտքի և Իսրայելի քաղաքականությունը, և կփորձի դրանից օգտվել է Ադրբեջանը այն հանգամանքը օգտագործելով, որ սահմանակից է Իրանին և այլն։ Այնպես որ ես կարծում եմ, նրանք չեն գնա հիմա զիջումների, ինչպես իրենք դրել են, հարցը կփորձեն դա առաջ տանել, այլ ոչ թե կմեղմեն իրենց մոտեցումները, կամ էլ եթե մեղմեն շատ փոքր ինչ-որ բաներով։ Հիշատակեցիք Ֆրանսիայի Սենատի կողմից ընդունված բանաձևը և շատ ճիշտ բնորոշեցիք օբյեկտիվ և ոչ կարելի ասել հայամետ, ոչ հակաադրբեջանական, այլ օբյեկտիվ, բայց դա խորհրդատվական բնույթ ունի, կոչի արվում կառավարությանը, պահանջում են Ադրբեջանից և այլն նման ձևակերպումներ են։ Մինչև ուր կհասնի այս բանաձևի գործողությունը, կառավարությունը ֆրանսիական քայլերի կդիմի Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ սահմանելու առումով։ Իմ ընկալմամբ ես մասնակից չեմ Ֆրանսիայի, բայց ինչպես ինձ մոտ տպավորություն է ստեղծվել տարբեր լրատվամիջոցների ուսումնասիրությունից հետո, փաստորեն սա Մակրոնի նախաձեռնությունն է, իր կուսակցության նախաձեռնությունն է, դա մեկ, և երկրորդը չեմ կարծում, որ ուղղակիորեն հենց անմիջական քաղաքականության մեջ սկսի պատժամիջոցներ Ֆրանսիան կիրառել Ադրբեջանի նկատմամբ, բայց ինչի եմ ես ասում, որ շատ կարևոր է դա, տեսեք, Ֆրանսիան Եվրոմիության կարևորագույն երկրներից մեկն է, մանավանդ Մեծ Բրիտանիան, որ դուրս եկավ, շատ Ֆրանսիայի դիրքեր ուժեղացան Եվրոմիությունում, դա մեկ, երկրորդը այդ պատգամավորները, սենատի անդամները, նրանք քաղաքական էլիտայի ներկայացուցիչ են Ֆրանսիայի, իսկ այդ քաղաքական էլիտան ներկայացված է, ասենք, և Եվրոմիությունում, գործադիր մարմիններում և Եվրոխորհրդարանում, այսինքն այդ մոտեցումը նաև նրանք ունի իր կրողները Ֆրանսիայի ներկայացուցիչների տարբեր կառույցներ տեսքով, և նրանք այդ մոտեցումը ես կարծում եմ առաջ կտանեն, և ես չեմ բացառում, որ մենք ականատես կլինենք, որ Եվրոմիությունը կհրաժարվի այն միակողմանի մոտեցումից, որը մենք տեսել էինք նավթի հետ, կները գազի հետ կապված այդ խնդիրներում, Ուրսուլա ֆոն Լայենի այդ տխրահռչակ հայտարարությունների տեսքով ավելի կշրադատված մոտեցում կցուցաբերի որպես կառույց Ադրբեջանի քաղաքականությանը, մասնավորապես նաև դրան կնպաստեն այն դիտորդները, որ հիմա գտնվում են սահմանի վրա։ Այնպես որ ես կարծում եմ, որ իսկապես մի գործընթաց է սկսել մեր տարածաշրջանում,
որը տանում է Ադրբեջանի դիրքերի թուլացման։ Չի ասի, որ շատ մեծ թուլացում է, բայց զգացվում է դա։ Ադրբեջան-Իրան հարաբերություններում բավական լուրջ լարվածություն է առաջացել, փոխադարձ զորավարժություններ սահմանամերջ շրջաններում, Ադրբեջանում գիտենք Իրանամետ կրոնական գործիչների ձերբակալություններ են տեղի ունենում, դեսպաններին կանչեցին փոխադարձաբար միմյանց արտգործնախարարություններ, սա ինչ-որ լուրջ կոնֆլիկտի կարող է վերածվել, խոսքս ամենևին էլ ռազմական հարաբերություն, ռազմական բախման մասին չէ, բայց ամեն դեպքում օրինակ դիվանագիտական հարաբերությունների խզման կամ ծայրահեղ լարման։ Լարումը կա իսկապես հարաբերություններում, ակնհայտ է, բայց չեմ կարծում, որ այդ լարումը այնպիսի մակարդակի հասնի, որ հանգեցնի հարաբերությունների խզմանը եւ այլն։ Դա մեկ, բայց մյուս կողմից մենք կարող ենք սպասել, որ արևմուտքի, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգների, Իսրայելի քաղաքականությունը Իրանի նկատմամբ էլ ավելի այսպես կոշտ արտահայտումներ կունենա, եւ այդ դեպքում Ադրբեջանը մաս կկազմի այդ ճնշմանը, ուժեղացող ճնշմանը, որը կգործադրվի Իրանի նկատմամբ։ Ամերիկյան պետքարտուղարությունից արդեն հայտարարություններ եղել են այդ մասին։ Այո, այո, եւ փաստորեն այդ դեպքում կարող է ավելի այսպես սրվել հարաբերությունները, բայց վերջի վերջո այդ երկրները իրար հետ բավական այսպես խորը կապեր ունեն, եւ չեմ կարծում, որ դա հանգեցնի ամեն դեպքում լայնածավալ այսպես գործողությունների ռազմական, եւ իհարկե Թուրքիայի գործոնը կա, որը ես համոզված եմ իր ազդեցությունը ունի Ադրբեջանի եւ Իրանի հարաբերությունների վրա, մասնավորապես Իրանը ստիպված է ավելի կաշկանդված քաղաքականություն վարել Ադրբեջանի նկատմամբ, հաշվի առնելով Թուրքիայի գործոնը։ Իսկ Թուրք-Իրանական հարաբերությունները դրանք ժամանակակից միջազգային հարաբերությունների ամենահետաքրքիր ոլորտներից մեկն են։ Երկու երկրները պատմականորեն, աշխարհաքաղաքական առումով ներկայումս, դավանական առումով այս հակադիր բևեռներում են գտնվում, բայց կարողանում են վերջին 100 տարվա ընթացքում խուսափել շատ սուր հակամարտությունից։ Ես կարծում եմ այդ գործոնը, որտեղ երկուսն էլ շահագրգռված են հարաբերությունները, որ պահպանեն, այս որ ասեցի Ամերիկայի Միացյալ Նահանգների Թուրքիա հետ ունի այսպես լայն դաշտ առևտրի դիվանագիտական, հենց նաև Թուրքիայի դիրքորոշումն է Իրանի նկատմամբ հնարավոր ավելի ճնշումների քաղաքականության ուժեղացման։ Այս դա ամբողջ, այսպես գիտեք, մի նոր երևույթի հետ ենք մենք առնչվում մեր տարածաշրջանում, որը ես կբնութագրեմ հետևյալ կերպ։ Մի կողմից մենք տեսնում ենք, որ վերջին Արցախյան պատերազմից հետո տարածաշրջանում փոխվեց իրադրությունը, այն ստատուս կոն, որ կար մինչև պատերազմը, փոխվեց, գոյություն չունի, հիմա նորը պետք է ստեղծվի, այս նորի թե ինչ ձևի կննի այդ նորը, պայքար է գնում Թուրքիան, արևմուտք, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ակտիվացան Իրանը որոշ չափով, դա մեկ։ Ես նաև գտնում եմ, որ եթե մենք նայենք համաշխարհային, համամոլորակային տեսանկյունից, սկսել է հարավային Կովկասի ինտեգրման գործընթացը համաշխարհային այդ համակարգի մեջ, եթե մենք միջև այդ որպես հարավային Կովկաս ավելի առանձնացած են գտնվում ենք միայն Ռուսաստանի ազդեցության ոլորտում հիմնականում, հիմա բացվեց, տեսնում եք արդեն ինչ գործընթացներ են գնում, սա քաղաքական դեռևս աշխարհաքաղաքական ավելի ճիշտ հարթությունն է, որը նոր է սկսում այդ գործընթացը, եւ հետագայում այդ գործընթացը կարտահայտվի նաեւ օրինակ կոմունիկացիաների բնագավառում, տնտեսական կապերի զարգացման բնագավառում, եւ կլինի դա այդ գործընթացը, իհարկե ժամանակ է դա պահանջում։ Իսկ այդ վերադասավորումների տեսլականը, վերջնարդյունքը, որոշակի վերջնարդյունքի տեսլականը արդեն ունեք, այն առումով ինչ կտա դա Հայաստանին, ինչ ի վերջո ինչ օգուտ կունենա Հայաստանը, որոշակի օգուտներ կկարողանա նոր վերադասավորումներից քաղել։ Պետք է կարողանա, դա ինչպես ասում են իմպերատիվ է, պետք է Հայաստանը կարողանա օգտագործի իշա
այդ վերադասավորումները։ Ես ինչ նկատի ունեմ, եթե իսկապես կարողանան տարածաշրջանի երկրները դրսից մեծ ուժերը, մեծ պետությունները, որ ներգրաված են, նրանք կարողանան որոշակի կոնսենսուսի գան և նպաստեն, որ տարածաշրջանում հակամարտությունները այսպես մնան անցյալում, այդ դեպքում կսկսեն զարգանալ և տնտեսական հարաբերությունները, տնտեսական կապերը, և պետք է մենք կարողանանք դրանից օգտվել, իհարկե պաշտպանելով մեր բոլոր տեսակի և տնտեսական և ամենակարևորը անվտանգային շահերը, պետք է կարողանանք մենք և ունենանք հարաբերություններ տնտեսական, ասենք Թուրքիայի հետ, բայց միաժամանակ պաշտպանում ենք Թուրքիայի էքսպանսիայից տնտեսական, որը փորձ կարվի ես համոզված եմ լինելու այդպես։ Այո, մտավախությունները շատ են այդ տարում։ Այո, դա մեկ, և երկրորդը, եթե մենք մեկ էլ մի պահ պատկերացնենք, որ ապրում ենք մի այնպիսի դարաշրջանում, որ հակամարտություններ չկան տարածաշրջանում, ամեն ինչ կարգին է, բոլոր իրար հետ առևտուր են անում և այլն, այդ ժամանակ Հայաստանի դիրքը կփոխվի։ Հիմա եթե մենք այսպես 4 հարևանից 2-ը մեզ սահմանը փակ են պահում, ճնշում են, մենք աշխարհի հետ հաղորդակցվելու խնդիրներ ունենք, այն ժամանակ Հայաստանը կգրավի կենտրոնական դիրք Հարավային Կովկասում, աշխարհագրական առումով այդպես է, և Հայաստանի դերն ու նշանակությունը որպես, որ հիմա շատ այսպես հաբ բառն են օգտագործում, այո, ուզած չուզած Հայաստանի վրայով այդ բոլոր կապերը կանցնել, և ես կնմանեցնեի Հայաստանի աշխարհագրական դիրք Հարավային Կովկասում, օրինակ Գերմանիայի դիրքի հետ, Եվրոպայում, իհարկե մասշտաբները դրիվ այլ են, և հնարավորությունները, և հնարավորությունները, ամեն ինչ լրիվ տարբեր է, բայց դիրքը, որ Գերմանիան այնպեսի դիրք ունի աշխարհագրական, որ Եվրոպայում հնարավոր չի առանց Գերմանիայի հարաբերություններ զարգացնել, նույնը Հայաստանը կլինի Հարավային Կովկասում, այնպես որ պետք է պատրաստ լինել աշխատել դրա համար, և շատ կարևորում եմ ես մեր ազգային ինքնության պահպանման խնդիրը, որովհետև այս բոլոր վերադասավորումներում, տրանսֆորմացիաներում, որ մի երևույթ առնում է ուրիշ երևույթ և այլն, գլոբալիզացիայի հետ կապված, որ մեր տարածաշրջանը մտնում է համաշխարհային համակարգերի մեջ, շատ կարևոր է, որ մենք ուժեղացնենք մեր ազգային ինքնությունը, ինքնության այսպես խտացված ձևով մենք արդեն կարողանանք մոտենանք այդ խնդիրներին, և մեր քաղաքականությունը արտաքին հիմնենք հենց մեր ինքնության վրա, այն որ ասում են identity based արտաքին քաղաքականություն, այն արժեհամակարգի, որ հազարամյակների ընթացքում մեր ժողովուրդը ստեղծել է, այդ պայմաններում, որ ասեցի, մենք պետք է կարողանանք պաշտպանվել բացասական երևույթներից, որտեղ այդ գործընթացները ունեն և իրենց բացասական կողմը, այս կարծում եմ հենց առաջին գրավականը դա մեր ինքնության վրա հիմնված արտաքին քաղաքականությունն է։ Թուրքիային անցնենք, Ստամբուլում պայթյուն տեղի ունեցավ գործով արդեն մի քանի տասնյակ ձերբակալվածներ կան, գլխավոր կասկածյալներից համարում են սիրիացի մի կնոջ, այս իրավիճակը ինչպես Թուրքիայի իշխանությունները կարող են օգտագործել, Էրդողանն արդեն հայտարարել է, որ սա կարող է հիմք դառնալ Սիրիայում ռազմական գործողություն սկսելու, այդ մասին ամիսներ շարունակ հայտարարվում է, բայց ինչ-ինչ պատճառներով չի իրագործվում, արդյոք սա կարող է խթան դառնալ, որպեսզի Սիրիայում ռազմական գործողություն սկսի Անկարան։ Կարող է թե չէ, այդ ուրիշ հարց է, բայց ամեն դեպքում որ Թուրքիան կփորձի դա օգտագործել իր հաշվարկների մեջ, դա ակնհայտ է, և ինչպես ճիշտ նշեցիք, Սիրիայի իր այդ այսպես երազած 4-րդ գործողություն, որտեղ 3 գործողություն արդեն եղել է, 4-րդը պետք է անի, բայց նա չի ստացել համաձայնություն ոչ Ռուսաստանից, ոչ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, կփորձի հիմա դա օգտագործել, մեկ, դա կփորձի օգտագործել Շվեցիայի այդ ՆԱՏՕ-ի անդամակցության խնդիրը, կաչե Շվեցիայից ավելի մեծ զիջումներ պահանջելու համար, որ տեսեք, դուք պաշտպանում եք այս ահաբեկիչներին, իսկ նրանք մեր ինչ են անում։ Ավելին քան օրենքի փոփոխությունն է Շվեդիայում, արդեն պատրաստում են ահաբեկչության մասին օրենք փոխել։ Ես կարծում եմ, օրենք փոխելուց բացի կպահանջի Թուրքիան, որ հնարավորինս մեծ թվով արտահանձնվեն Շվեդիայում գտնվող քուրդ գործիչները, դա այդպես, և նաև պատահական չէր, ես կարծում եմ, որ
թուրքական իշխանությունների հենց առաջին արձագանքը այն էր, մասնավորապես ներքին գործերի նախարարին, որ սա հետքերը տանում են Ամերիկայի միացյալ նահանգներ։ Գիտեք ինչու, ես կարծում եմ հենց դա արվում էր, որովհետև ամեն ինչ անում էր Թուրքիան, որ 20 այդ պետությունների գագաթնաժողովում տեղի ունենա Բայդենի և Էրդողանի հանդիպում։ Եվ հենց արվում էր դրա համար, որ ամերիկացիներին, ինչպես ասած, ստիպեն, որ նրանք համաձայնվեն այդ հանդիպմանը, բայց դա տեղի չունեցավ։ Հանդիպումը հավանականը տեսել եք, մի քանի րոպե, այսպես իրար կողքն նստեցին, մի քանի նախադասություն փոխանակեցին, այն թարգմանիչ չկար, մինչև եկավ, և բացի դրանից նաև ինֆորմացիա կա, որ Ամերիկայի միացյալ նահանգների ղեկավարը, նախագահը Բայդենը, հանդիպել է ՆԱՏՕ-ի անդամ երկրների ղեկավարների հետ, բացի Թուրքիայից, առանձին հանդիպում, առանձին և միասին, երեկոյան, երեկոները, նույն բոլորը նույն հյուրանոցում են մնում, չէ՞, խեղճ Էրդողանը, ասես, ասած, մեկուսացել է, և երբ որ նրան այդ հարցը տվեցին, թե դուք ինչի այդ հանդիպումներին չեք լինում, նա գիտեք ինչպես պատասխանեց, ասեց, կարևոր հանդիպումներին մենք լինում ենք, մենք ենք կազմակերպում, իսկ երկրորդականներին չենք գնում։ Իսկ սա ինչ ազդակ էր Թուրքիային։ Ազդակը հետևյալն է, որ Թուրքիան պետք է իր տեղը լավ հասկանա։ Ես կարծում եմ շատ լավ Թուրքիան հասկանում է իր տեղը, կախվածությունը Ամերիկայի միացյալ նահանգներից, այս որ ասում եմ, այսպես լայն, այսպես սպեկտրի առևտուր է գնում, Թուրքիան իհարկե շատ լավ հասկանում է իր տեղը, հենց Էրդողանի որպես դիվանագետի առանձնահատկությունը այն է, որ ինքը կարող է իրեն այսպես ռետորաբանության մակարդակով շատ այսպես սուր արտահայտություններ թույլ տա, բայց կարմիր գծերը չի անցնում։ Ես կարծում եմ ամերիկացիները որոշել են այսպես մի քիչ ավելի սաստել, որ ինքը ավելի զուսպ իրեն պահի, հավանական է։ Եվ իհարկե կապված որոշակի զիջումների հետ Թուրքիայից, որ ամերիկացիները ակնկալում են, մասնավորապես այդ պատժամիջոցների հետ կապված, Իրանի խնդիրն է, ինչպես ասեցի, հիմա ամերիկացիների համար կարևոր դառնում։ Այնպես որ տեղը իմանա։ Պարոն Սարգսյան, մի քանի ամիս մնաց Թուրքիայում ընտրություններին, Էրդողանի շանսերն ինչպես է գնահատում, հաշվի առնելով, որ վարկանիշի անկում էր գրանցվել, բայց հիմա անդիմության շրջանում այդ լուրջ միասնականությունը կարծեք չկա, ճեղքեր է տալիս, և Ուկրաինայում պատերազմի հարցով էլ Թուրքիայի և հենց անձամբ Էրդողանի միջնորդական ջանքերի շնորհիվ, եթե ոչ ներթուրքական հասարակության շրջանում վարկանիշի բարձրացում, բայց համենայն դեպս միջազգային ասպարեզում որոշակիորեն կարծեք կշռի բարձրացում է տեղի ունեցել, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, խնդրեմ։ Տեսեք, ներքին քաղաքականության մեջ վերջին 2-3 ամսվա ընթացքում նկատվում է Էրդողանի վարկանիշի բարձրացում, մի քանի տոկոսով բարձրացել է, և հիմա համարյա հավասար է թվաքանակը այն ընտրողների, որոնք Էրդողանի կողմ են և որոնք դեմ են։ Մինչև այդ ավելի շատ դեմ էին նրա գործունեությանը, քննադատում էին։ Դա տեղի ունեցավ այն քաղաքական գործընթացների և տնտեսական գործընթացների արդյունքում, որոնք օրինակ նպատակ ունեին սոցիալական որոշակի այսպես գործողություններ իրակ, ակցիաներ իրականացրեցին, որ մարդկանց վիճակը մի քիչ լավանա, որտեղ իսկապես շատ ծանր է Թուրքիայում, շատ ինֆլյացիան շատ բարձր է, եթե պաշտոնականը 80-85% է, ոչ պաշտոնականը, բայց ավելի հավաստին 180% է տարեկան կտրվածքով։ Այնպես որ այդ սոցիալական քաղաքականությունը որոշակի արդյունք տվեց Թուրքիայում, դա պետք է մենք նշենք։ Մյուս կողմից Էրդողանին օգնում է այն, որ ինչպես ճիշտ նշեցիք, ընդդիմությունը չի կարողանում, հիմնական ընդդիմությունը չի կարողանում այսպես միասնական թեկնածու առաջ քաշել նախագահական ընտրություններին, այստեղ ակնհայտորեն պայքար է գնում և ժողովրդի հանրապետական կուսակցության ղեկավարի Քլիչդարոğlu-ի և Մերալ Ակշիների, այսինքն լավ կուսակցության ղեկավարի այդ կնոջ միջև, կան նաև այլ թեկնածուներ, որոնք ենթադրվում է, որ կարող են լինել միասնական թեկնածու։
Եվ երրորդ հանգամանքը կա, որ Թուրքիայում վերջերս ստեղծվեց նաև երրորդ կոալիցիան, թե կար առաջինը Էրդողանը և պանտուրքիստական ազգայնական շարժում կուսակցությունը, երկրորդը ժողովրդի հանրապետական կուսակցությունը և 5 այլ կուսակցություններ, այդ երկու հիմնական բևեռներն էին իրար դեմ պայքարում, հիմա ստեղծվել է, ամենայնպես հայտարարվել է, երրորդ բևեռի ստեղծման, երրորդ կենտրոնի ստեղծման մասին, որի կորիզը կազմում է քրդամետ կուսակցությունը, ժողովրդների դեմոկրատիայի կուսակցությունը, որը փորձում է հանդես գալ ոչ թե որպես քրդամետ ուժ, այլ որպես ծախակողմյան, և շուրջը համախմբել ծախակողմյան փոքր կուսակցություններին, կազմակերպություններին, և դա իմ կարծիքով որոշ չափով այսպես կարող է, եթե այդ գործընթացը հաջողությամբ ընթանա, խառնել հաշվարկները։ Ընդհանուր առմամբ սա է իրավիճակը։ Բայց իվնաս ընդդիմության այս դեպքում։ Չէի ասի, որտեղ ընդդիմությունը ինքը այնպիսի կուսակցություն է կենտրոնում ժողովրդի հանրապետական, որ ծախակողմյանների հետ դժվար է նրան, չնայած իրանք մենք այդպես բան ասում են, նույնացնել. Ուղղակի դա կարող է ձայների որոշակի փոփոխություն բերի նույնիսկ Յոկուտ Էրդողանի։ Ես իվնաս ընդդիմության դա նկատի ունեի ասելով։ Այո, իվնաս ընդդիմության ճիշտ է։ Եվ նաև այստեղ իհարկե պետք է մենք հաշվի առնենք բացի ներքին քաղաքական խնդիրներից արտաքին քաղաքականությունը, որտեղ Էրդողանը մեծ վարպետ է նման իրադրություններում, երբ որ իր կուսակցության դրությունը, իր դրությունը ծանրանում է, ինքը դիմում է արտաքին քաղաքականության բնագավառում հերթական ինչ-որ մի գործողության, արկածախնդրության, կամ էլ հանդես է գալիս հերթական այսպես շոուի նմանվող հայտարարության, որ միջնորդ է և այլն, ես կարծում եմ դա էլ պետք է հաշվի առնել, դա էլ կարող է պատահել։ Այնպես որ դեռևս իհարկե շատ վաղ է փորձել հասկանալ, թե ինչ արդյունք կլինի, ամեն դեպքում պայքարը լինելու է թեժ և լինելու է հետևյալ կերպ. Ընդդիմությունը, հիմնական ժողովրդի հանրապետական կուսակցությունը և 5 կուսակցությունները, նրանք ավելի հակված են արևմուտքի հետ հարաբերությունները սերտացնելու և հանդես են գալիս որպես արևմտամետ ուժեր։ Պատահական չի, վերջերս Քլիչդարոğlu-ն գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ու բավական լայն սպեկտրի հանդիպումներ ունեցավ։ Էրդողանը կփորձի հանդես գալ որպես իսլամամետ, ինչպես ինքը կա, պահպանողական ուժ և կփորձի նաև օգտագործել իշխանական լծակները, վերջիվերջո դա կարևոր է Թուրքիայի։ Այնպես որ ես կարծում եմ ներկադրությամբ իրադրությունը բավական այսպես անորոշ է։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Ստաֆրասյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հեռուստատողներին հիշեցնեմ, որ Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել էինք ակադեմիկոս արևելագետ Ռուբեն Ստաֆրասյանին։